երեք գիշեր ոստիկանությունը կարմիր բերետավորների ներգրավմամբ Երևանում եւ մայրաքաղաք մտնող ավտոճանապարհներին խստացված ստուգումներ է իրականացրել։ Ոստիկանների գործողությունները շարունակվել են մինչև կեսգիշերն անց։ Երևանի կենտրոնում երթևեկությունը ժամեր շարունակ կատվածահար է եղել, սակայն ուշագրավն այն է, որ իրավապահ կառույցը ոստիկանների գործողությունների վերաբերյալ որևէ տեղեկատվություն չի տրամադրել, ինչը դարձել է խուճապի պատճառ քաղաքացիների շրջանում։ Պաշտոնական տեղեկատվությունը եղավ միայն այսօր օրվա երկրորդ կեսին, իսկ մինչ այդ քաղաքացիների շրջանում տարբեր վարկածներ էին շրջանառվում, մինչև անգամ այն, որ ոստիկանները Երևանում դիվերսանտների են փնտրել։ Փաստորեն մեդիա տերոր ձևակերպում է շրջանառության մեջ դրած իշխանությունը, քաղաքացիներին ժամեր շարունակ տեղեկատվական բլոկադայի մեջ է պահել։ Պետության պարտականությունն է ժամանակին իր քաղաքացիներին տրամադրել լիարժեք ամբողջական մաչելի տեղեկատվություն։ Եվ որքան վատ է իրականացվում պետության այս պարտականությունը, որքան ուշացած ու կիսատ պրատ է իրականացվում այս պարտականությունը, այնքան ինքն իր ձեռքով կարծես պետական մարմինը հնարավորություն է ընձեռում, որ իր գործունեության մասին, իր ոլորտի մասին սկսեն շրջանառվել բամբասանքները։ Քաղաքացիներին ժամեր շարունակ անհանգստության մեջ պահել է և իրավիճակը պարզաբանող որևէ մեկնաբանություն չներկայացնելը տարօրինակ է իշխանությունների այն պնդումների ֆոնին, որ այս կառավարությունը թափանցիկ է գործում։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավար Շուշան Դոյդոյանը խնդրահարույց է համարում ոստիկանության նման գործելակերպը։ Դոյդոյանի խոսքով, բացի նրանից, որ տեղեկատվության բացակայությունն ապատեղեկատվության տարածման հիմք է դառնում, խուճապի առիթ տալով նաև ոտնարվում է քաղաքացիների սահմանադրական իրավունքը։ Քաղաքացին սահմանադրական իրավունք ունի իմանալու, թե ինչով է զբաղվում պետությունը, պետական մարմնի նախաձեռնած գործողությունների մասին պիտի լիարժեք տեղեկատվություն ստանա, սա իր սահմանադրական իրավունքն է, և պետությունը, պետական մարմինը պարտականություն ունի մյուս կողմից ապահովելու քաղաքացու այս սահմանադրական իրավունքի լիարժեք իրականացումը ամենօրյա կյանքում։ Ոստիկանությունից Երևանի կենտրոնում եւ հարակից մայրուղիներում ավտոմեքենաները կանգնեցնելու զննության ու խուզարկությունների վերաբերյալ պարզաբանում ներկայացրեցին միայն 15 ժամ անց։ Իրավապահ կառույցից մանրամասնեցին հասարակական կարգի պահպանության, ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման, հանցագործությունների եւ վարչական իրավախախտումների կանխման ու բացահայտման նպատակով խստացված ծառայություն են իրականացրել։ Կարմիր բերետավորների եւ ոստիկանության մյուս ծառայողների օպերացիայի արդյունքում տարբեր կասկածանքներով ոստիկանության բաժիններ բերման են ենթարկվել 49 անձ, հայտնաբերվել է հրազեն, փամփուշտներ, սառը զենք և մահակներ, բացահայտվել է ապօրինի թմրաշրջանառության 4 դեպք։ Իրավապաշտպան Ժան Ալեքսանյանն էլ ոստիկանության իրականացրած հատուկ գործողությունը հետպատերազմական ստրեսային իրավիճակում անթույլատրելի է համարում։ Ոստիկանությունը պարտավոր է հաշվի նստել հանրության հետ, այն էլ հետպատերազմյան, հա, ստրեսային վիճակում գտնվող հանրության հետ, և անսպասելի ռեյդեր չանցկացնի։ Ըստ Ալեքսանյանի, ոստիկանության պարզաբանումը իրականությունը չի ներկայացնում։ Իմ տպավորությամբ նրանք կոնկրետ ինչ-որ մեկին էին փնտրում, այլ բան չեմ կարող ասել, և որի մասին չեն ուզում խոսել, բայց ամեն դեպքում ուշացած մտածել են ինչ-որ պարզաբանում տալ։ Լավ կլինի, որ ոստիկանությունը մի քիչ թափանցիկ աշխատի, և աշխատելուց առաջ էլ մարդկանց չգցի թուրիմացության, ինչ-որ կասկածների մեջ, որ սկսեն, ասենք, ամեն ինչը հիմա մարդու վրա ազդում է։ Վերջին շրջանում խոսվում է ոստիկանության բարեփոխումների մասին, Երևանում ծառայության են անցել 700-ից ավելի բարեկներ։ Ժաննա Ալեքսանյանը մատնացույց անելով իրավապահ կառույցի երեկվա գործողությունները, պնդում է, որ ոստիկանությունում բարեփոխման մասին խոսք անգամ չի կարող լինել։ Ավելի շատ տպավորությունն եմ, որ այնպես արտոնյալ է իրենց զգում, չէ՞, կարծեմ գեներալի կոչում ստացավ ոստիկանապետը, բան և արդեն գեներալական դրսևորումներ են, այսպես ասած։ Ոստիկանության ուժեղացված ծառայությունը 3 գիշեր մեկնարկել էր անսպասելի, դրանից անմիջապես առաջ որևէ ԱՄԿ-ից միջադեպ տեղի չէր ունեցել, սակայն վերջին օրերում Երևանի կենտրոնում կրակոցներ էին հնչել։ Ամենաթարմ դեպքը գործարար ազգային ժողովի նորընտիր ԿՊԱ-ական պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի եղբոր Ռոբերտ Սուքիասյանի մասնակցությամբ էր, նա այսօր կալանավորվել է։